իրա իր արժեք շառնակի մնան։ Հաջորդ հարցը ընտանիքի հետ կապված։ Նախ գիտեք, հարգելի գործընկերներ, երբ որ ես եղել եմ գործազուրկ եւ այսպես ասած կներեք այդ բանի համար, ապրել եմ ծայրահեղ աղքատության պայմաններում, իմ ընտանիքը ինձ հետ է եղել եւ իմ կողքի։ Երբ որ ես զրոյից ստեղծելիս եմ եղել լրատվամիջոց, իմ ընտանիքը եղել է իմ կողքի։ Երբ որ ին դեմ տերոր էր իրականացվում, քրեական եւ քրեացին, իմ ընտանիքը եղել է իմ կողքի։ Երբ որ ես եղել եմ բանտում, իմ ընտանիքը եղել է իմ կողքի։ Երբ որ ես հանրահավաքներ եմ անցկացնելիս եղել, իմ միջայլոց ոչ բազմամարդ, իմ ընտանիքը եղել է իմ կողքի։ Բանտը ասեցի, հա։ Այսինքն հիմա ես ուզում եմ հասկանամ, ակնկալիքն ենա, որ հա, ակնկալիքն ենա, որ ես իմ ընտանիքից հրաժարվում եմ։ Եվ այդ ակնկալիքի հեղինակները նրանք են, ովքեր հանդես են գալիս որպես Հայաստանում ավանդական արժեքի պահապաններ, ընտանեկան արժեքի պահապաններ։ Հիմա իմ օրինակ իմ ընտանիքը ապրում է կառավարական առանձնատանը հիմա։ Ես հիմա իմիջայլոց էդ էլ կասեմ, ինչու եմ ես տեղափոխվել կառավարական առանձնատուն այն ժամանակ։ Եվ այդ կառավարական առանձնատունը պահում է պետական բյուջեի միջոցներից։ Այսպես է։ Ես իմիջայլոց այն ժամանակ որոշում կայացրեցի, այդ նրբության մասին չեմ ասել, բայց քանի որ ասցի ինձ համար մեր հարաբերությունները, հարության հետ հարաբերությունները ես ընկալում եմ էլի ընտանեկան հարաբերությունների տրամաբանության շրջանակներում, ես է պատճառը, որ շատերն ասում են, այ դե այդ հարցերին ինչի եք անդրադառնում։ Ինչ եք ամեն ինչի անդրադառնում, որովհետև մենք համարում ենք, որ մեր հանրությունը, մեր քաղաքացիները պետք է մեր արած եւ մտածած ամեն ինչի մասին տեղեկացված լինեն։ Չպետք է որևէ մեկի մոտ հարց առաջանա, այնուամենայնիվ այդ բանը, որ ասեն, կարող է ճիշտ է, կարող է տենց է, թե մենք կարող ենք ինչ-որ բաներում բացթողում էլ անել, սխալներ էլ անել, ոչ մի բան չի խանգարում մեզ կանգնել, ընդունել, ներողություն խնդրել, ընդ թող, եթե ինչ-որ բան սխալ է արվել։ Հիմա այդպես է։ Ես կառավարական առանձնատուն գնացել եմ մի բանի պատճառով, որովհետև տեղի ունեցել երկրում հեղափոխություն, եւ այդ կառավարական առանձնատունը երկրում պետական իշխանության ամենակարևոր սիմվոլներից մեկն է, եւ այդ պահին այնտեղ ապրում էր Սերժ Սարգսյանը։ Այդ նույնն էր, թող ես վարչապետ ընտրվեի, ասեի չեմ գնում։ Բավարարման 26-ում չեմ աշխատում։ Ես վրան էս հանրապետության հրապարակում խփած, ստեղից շառնակելու եմ վարչապետություն անել։ Չեմ գնում այնտեղ։ Թոսեր Սարգսյան ամեն առավոտ գնա այնտեղ նստի, աշխատի։ Եվ հետո ես ձեզ ասեմ, այնպես չի, որ այդ կառավարական առանձնատունը մեզ առանձնապես հաճույք է պատճառում։ Եվ ասեմ, մենք նույնիսկ ընտանիքով լրջորեն քննարկել ենք։ Մեզ պետք է շառնակել, երբ որ այնտեղ դատարկել ամբողջությամբ, մեզ պետք է շարունակել այդտեղ լինել, թե պետք չի։ Եվ այս առումով բազմաթիվ հարցեր են առաջանում։ Բա պետական բյուջեի միջոցներից այդ գումարները շարունակելու են ծախսել, այդտեղ գալու են ծառայողներ լինել եւ այլն։ Մենք պիտի որոշենք, օրինակ, օտարում ենք այդ առանձնատունը, սեփականաշնորհում ենք, թե շարունակում ենք մնալ թողել պետական։ Եթե շարունակում ենք թողել պետական, բայց այդ պետական պահպանության զինվորները եւ սպասարկող անձնակազմը, որ գալիս է ամեն օր, եթե դա դատարկ է, իրանք ինչի համար են գալիս ընդհանրապես։ Հաջորդ խնդիր, այսօր մենք ուրիշ խնդիր ունենք, այնտեղ շենքերի, բոլոր շենքերը եղած դատարկ, որոնք այս պահին բնակեցված չեն, բոլոր շենքերը ունեն նորոգման կարիք։ Հիմա մենք պետք է նորոգման համար միջոցներ տրամադրենք, թե չպետք է միջոցներ տրամադրենք։ Կարող ենք չտրամադրենք, բայց այդ նշանակում է, որ այդ գույքը շառնակելու է բան անել, քայքայվել, փլուզվել եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ հետո X պահի, երբ որ հանկարծ որևէ մեկը որոշի դա նորոգել, կրկնակի երակի անգամ ավելի գումար է ծախսել։ Բայց ես իմ բան արի, շեղվեցի, ինչ որ թեմայից, հա՞։ Հարց ուրիշ բան է։ Եվ մի հարց էլ ձեր կնոջ աշխատասենյակի հետ կապված։ Հա, ճոխ չէ։
Ինչի հետ կապված։ Աշխատասենյակի կառավարությունը աշխատասենյակ ունի։ Հարգելի գործընկերներ, սկսած 1991 թվականից, երբ որ ես Բաղարամյան 26-ում եմ եղել, գնացել եմ աշխատել, ինձ տարել են ցույց են տվել այդ սենյակը, մեկ, ասել են, սա էլ ձեր դիտված սենյակն է։ Ասել եմ, սա ինձ սենյակը, ասել են 1991, կարող է 2, կարող է 3, սա կարգա, որովհետև դա որոշակի կարգավիճակ է, և ես հարց եմ բարձրացնում, այդ կարգավիճակը ընդհանրապես պետք է մեր երկրին, թե պետք չի, եթե պետք չի, մենք կարող ենք դա ընդհանրապես վերացնել, ջնջել։ Եվ երբ որ մենք Բաղրամյան 26-ը տվել ենք նախագահականի, նույն տրամադրությամբ այդ մի սենյակ էլ հատկացվել է նույն պրոպորցիայով հայելային հատկացվել է այնտեղ։ Եվ ես ուզում եմ, ևս մի այսպիսի հարց է, օրինակ իմ կնոջ գործունեությունը, ո՞նց այդ ամեն ինչը սկսվել։ Էլի նույն 2018 թվի հեղափոխությունից հետո, երբ որ վարչապետ եմ, վարչապետ ես ընտրվեցի, ձեզ հայտնի մարդիկ սկսեցին հիմնադրամներ փակել։ Եվ հարց էր, բա ո՞նց, բա այս լույս հիմնադրամի երեխեքը ո՞նց են, բա այս կիսա ամբողջ մեր երկիրը սենց կործանվելու է, այն հիմնադրամ փակվեց, այն հիմնադրամ փակվեց, այն հիմնադրամ։ Եվ այդ հիմնադրամի շահառուները դիմում էին ինձ։ Նույն ֆիլհարմոնիկը, նույն մշակութային դաշտը դիմում էին ինձ, ասում էին, որ եթե դուք միջոցներ չձեռնարկեք և այլն, բան կլինի, կոլապս կլինի։ Միջոց ո՞նց ձեռնարկենք, 2018 թվականի բյուջեն ընդունված է, միջնաժամկետ ծախսերի ծրագիրը ընդունված է, և պետք էր գտնել այլ ընտրանքային եղանակներ, և ես ինքս եմ նախաձեռնել, նաև շահառուների հետ խորհրդակցելով, որպեսզի այդպեսի պրոցես սկսվի։ Եվ հիմա պարզվում է, որ այդ հիմնադրամի նվիրատվություններ են արել մարդիկ, ովքեր փող ունեն։ Պատկերացնու՞մ եք ինչ խայտառակություն։ Մարդիկ են նվիրատվություն արել, ովքեր փող ունեն, միջդեռ պետք է նվիրատվություն արեն մարդիկ, ովքեր փող չունեն։ Եվ այն մեկնաբանությունները, թե դա ինչ-որ չգինեմ, մեկը բան արեց, փոխանցեց իր գործերը, լավ են, մյուսը չփոխանցեց իր գործերը, վատ։ Աննան իր հարցազրույցում լավ նշեց, որ մեծ աղմուկ բարձրացավ, որ Ինեսա Գաբայանը փոխանցել է հիմնադրամին գումար, պարգևավճար է իր, և երկու ամիս հետո նա ազատվեց աշխատանքից։ Ես ուզում եմ ասել, ոչ փոխանցել, ոչ չփոխանցել, դրա այդ կապ չունեն։ Այսինքն այն մեկնաբանությունն էլ ասխալ, որ փոխանցեց, դրա համար աշխատանքից ազատվեց, կամ մյուսը չփոխանցեց, դրա համար։ Մեկը մյուսի հետ բացարձակապես կապ չունի։ Հաջորդը, մենք խնդիր ենք դնում, չէ՞, այսօր մեր ամենամեծ օրակարգային հարցերից մեկը հետևյալն է։ Կանանց ներգրավվածությունը ընդհանրապես հանրության հանրային կյանքում։ Դա մեզ համար կարևոր թեմա է, թե կարևոր թեմա չի։ Ինձ համար, օրինակ, աննայի գործունեությունը կարևոր է նաև այդ առումով, որովհետև ես համոզված ասում եմ, և դա ով որ օբյեկտիվ է կասի, որ հեղափոխությունը 2018 թվականի տեղի ունեցածի մեջ վճռական նշանակություն ուներ երկու գործոն, մեկը առանց այս գործոնի հեղափոխությունը չէր լինի 100%-ով, մեկը երեխաների ներգրավվածությունը, և մյուսը կանանց ներգրավվածությունը, որոնք իրար հետ փոխկապակցված են, որովհետև երեխաները իրանց մայրերի հետ, մայրերը իրանց երեխաների հետ գալիս են և հեղափոխությանը մասնակցում են։ Եվ տրամաբանական շարունակությունը այն է, որ մենք պետք է քաջալերենք բոլոր ոլորտներում, և ես դա իմ նախընտրական խոսքում էլ եմ ասել ազգային ժողովում, կանանց ներգրավվածությունը, տնտեսական ակտիվությունը, հանրային ակտիվությունը, նաև քաղաքական ակտիվությունը։ Այն թեմաները, որ աննան կամ ինչ-որ ձևով, իր միջոցով, չգիտեմ, ազդեցություն ունի որևէ որոշման վրա, բացարձակ անհետեցություն, տենց բան կարա ասի, մարդ, ով ինձ ուղղակի չգիտի, ինձ ուղղակի չի ճանաչում, և մեր ընտանիքում հարաբերությունները չի ճանաչում։ Եթե այդպիսի բան լիներ, դա կլիներ խայտառակություն, ես դա ընդունում եմ, բայց այդպիսի բան չկա, հետևաբար խայտառակության մասին բարձրաձայնողները բարձրաձայնում են գոյություն չունեցող բաների մասին, մեր ընտանիքի ծախսերի մասին։ Մեր ընտանիքը ապրում է այնպես, ինչպես ապրել են նախկինում, որոշ արարողակարգային նրբություններ բան անելով, ոչ թե նրբությունն էլ, այլ անհրաժեշտություն։ Այն ինչ որ անհրաժեշտ չի
մեր կարգավիճակի բերումով մենք որևէ այլ բան մեր կերսակերպում բացարձակապես չի փոխվել։ Այո, որոշակի, ասում եմ, մենք հիմա այդ առանձնատանը ապրում ենք, դա փաստ է։ Սևանում էլ կա բան։ Համարանոց, այնտեղ էլ ենք գնում։ Հա, ինչի է ինքնաթիռում, գիտեք, օրինակ կներեք կարողա, օրինակ Ստեփանակերտում, հա, ինչի են ինձ հետ գալիս, իմ ընտանիքն է։ Եվ ես չեմ պատկերացնում, որ ես երբևէ պետք է գնամ Ղարաբաղ, ու այնտեղ ծառայող իմ տղայի մորը ու քույրերին չտանեմ ինձ հետ։ Եվ երկրորդը ես ձեզ մի բան ասեմ, ես ընդհանրապես շատ քիչ դեպքեր ա լինում, շատ քիչ դեպքեր ա լինում, որ անհրաժեշտություն եմ զգում, հիշում եք, օրինակ, մեծ աղմուկ առաջացրեց, հեղափոխությունից առաջ մի հատ ստատուս էի գրել, չէ, որ մեծ բան առաջացրեց, բանավանդ մեր գործընկերների շրջանում, որ գրել է, թե խորհրդակցեցի ընտանիքիս հետ, պատրաստ եմ, չգիտեմ, ազատության հրապարակում, չէ, եւ որոշեցինք, որ հա, չէ, պատրաստ են ինձ գործուղել ազատության հրապարակում գիշերներ անցկացնելու։ Ես օրինակ ասեմ, ես գիտեի, որ շատ կարևոր տեքստ պետք է ասեմ Ստեփանակերտում, շատ կարևոր տեքստ, եւ ես այդ տեքստի վրա աշխատում էի, եւ դա շատ շատ նուրբ իրավիճակ էր, եւ ես ինձ համար շատ կարևոր ա եղել այն խոսակցությունները, որ ես այդ ընթացքում ունեցել եմ, մենք սեղանի շուրջ նստած ենք եղել, սեղանի շուրջ նստած ա եղել իմ զինվոր տղա, սեղանի շուրջ նստած ա եղել զինվորի մայրը, սեղանի շուրջ նստած ա եղել զինվորի քույրը։ Ես իրենց հետ ոչ թե իրենց հետ քննարկել եմ, թե ինչը ոնց, այլ փորձել եմ իրենց զգացողությունները հասկանալ Ղարաբաղի հարցի, նրա նյուանսների, ընթացիկ իրավիճակի, ընթացիկ իրավիճակների, նրանց զգացողությունների մասին։ Եվ ես ինձ համար շատ կարևոր էր լինել այդտեղ, խոսել այ ընտանիքի հետ, խոսել Ղարաբաղի իշխանության ներկայացուցիչների հետ եւ ֆիզիկապես գտնվել Ղարաբաղում։ Ես աբսուրդ բան ասեմ, կարող է շատ շատ կարևոր ու շատ կարևոր բանակցություններից առաջ կներեք, կարող է, չգինեմ, աբսուրդ հնչի, բայց ուզում եմ լրիվ կիսվել եւ բացվել ձեզ հետ, ասենք կարող է այնպես մի պահ հասունանա, ես որոշեմ, որ այդ բանակցություններից առաջ ոնց ասեմ, որ կոպիտ չհնչի։ Կարող եմ որոշեմ, որ այդ բանակցությունների նախորդ գիշերը կներեք արփին, պետք է այդ գիշերը իմ ծոցը քնի, որովհետև դա ինձ համար կարևոր է։ Որովհետև ես ամեն ինչը ուղղակի օթից ընկած չէ, դա ամեն ինչը ունի կոնտեքստ։ Ես ինձ համար իմ ընտանիքը շատ կարևոր է, եւ Հայաստանում կարծում եմ յուրաքանչյուր մարդու համար իր ընտանիքը շատ կարևոր է։ Այն մարդը, ում համար իր ընտանիքը կարևոր չի, ես դա ճիշտ չեմ հասկանա։ Ես հասկանում եմ նաև, որ մեր ընտանիքը, իմ ընտանիքը հանրային հատուկ ուշադրության կենտրոնում է, եւ ես հավաստիացնում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը դա հասկանում է։ Մեզնից յուրաքանչյուրը դա հասկանում է, եւ ես հավաստիացնում եմ, որ որևէ կասկած չի կարող լինել, որ մենք այդ մեր այսօրվա կարգավիճակը երբեք չենք չարաշահել, ոչ մի մանը։ Ուղաթիռը, ասում եմ, ուղաթիռը ընդհանրապես, ես ոչ մի տեղ չգնամ, ուղաթիռ ունի թռիչքային պարտադիր ժամ, եւ իրանք անում են դա։ Այն որ գրում են ամիսը մի անգամ գնում ա ուղաթիռով իր ворթուն տեսնելու։ Ես սրանից առաջ վերջին անգամ ուղաթիռով գնացել եմ, ասինքն հիմա ցանկացած ուղաթիռ նստելը ըստ էության լուսաբանվում ա։ Եթե այդ ուղաթիռը ես չնստեմ տարիներով, այդ ուղաթիռը պարտավոր ա բարձանալ, թռնել մի քանի ժամ եւ գալ իջնել, որովհետեւ կա տեխնիկական կանոնակարգ պարտադիր թռիչքային ժամ։ Նույնը վերաբերվում է ինքնաթիռին։ Եվ այդ ինքնաթիռը ես երբեք իմ կյանքում երբևէ ճոխություններ, մենք ճոխություններ չենք ունեցել եւ չենք սիրել։ Եվ այո, դա փոխադրամիջոց է, եւ այո, եւ այդ էի ասում, միտքը, որ ասում են բյուջե, այո, մեր ընտանիքի այսօր այն փաստի վերումը, որ մենք բանում ենք ապրում, հրազդան համալիրում ենք ապրում,
Մեր մենք վարչապետի ինստիտուտը եւ վարչապետի ընտանիքի ինստիտուտը ինքը պետական բյուջեի վրա ծախս է։ Որովհետեւ դա որոշակի բան է։ Ասում են պետական պահպանության մասին են ասում, ասում են թիկնազորով են։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ գրած է, որ վարչապետի ընտանիքի անդամները պետք է ունենան թիկնազոր, թիկնազոր չէ, պետական պահպանության, եւ նրանք իրավունք չունեն հրաժարվել պետական պահպանությունից։ Իրավունք չունեն հրաժարվել։ Եվ սա իր տրամաբանությունը ունի։